Ուրեմն, սիրելիներ, շատ ուրախ եմ, որ ձեր մեջ եմ և հատուկ բարևներ ունեք առաջի հերթին Թեհրանի այոց բարեխնամ առաջնորդ գերաշնորդ էր Սեբու արքեպիսկոպոս Սարգսյանից և նմանապես մեր շատ սիրելի մեկ նոր սրբազան ենք ունեցել, եկել է որպես սրբազանի օգնական, որ կոչվում է Մեղրիկ եպիսկոպոս Բարիքյան, և արդեն չեկած երիտասարդների մեջ հատուկ Երուզեր է սկսել, և այո, հույսով ենք, որ այդպես կշարունակվի, և հատուկ էլ սիրելիներ եղբայրակցության կողմից բարևներ ունեք, շատ սիրելի այոց, այո։ Ուրեմն, սիրելիներ, ես որոշեցիմ այսօր խոսեմ Հիսուսի վերջին 7 խոսքերը, որ նա խոսեց խաչի վրայից։ Ընդհանրապես գիտեք, որ կարևոր է մեկի վերջին խոսքերը, թեկուզ սովորական մեկը լինի, բայց Հիսուսը, որ մարդացած Աստված էր, նրա խոսքերը մանավանդ վերջին խոսքերը շատ կարևոր է, խորհենք, մտածենք, այո, թեկուզ շատ պարզ խոսքեր է երևում, ծարավ են, վերջացավ, մեկ խոսքեր այսիքը վերջացավ, ինչ վերջացավ, մարդ կարծում է, թե Հիսուսը իրեն կյանքի մասին է խոսում, բայց չէ, սիրելիներ, դա Աստծո ծրագիրը վերջացավ, բոլոր այն մարգարեները, որ խոսացել էին, խոստացել էին, գուշակել էին, որ մարդու փրկությունը պետք է կատարվի Հիսուսի միջոցով, վերջացավ։ Ուրեմն, սիրելիներ, եկեք միասին բացենք Ուկասի ավետարան 23-րդ գլուխ, Ուկասի ավետարան 23-րդ գլուխ, համար 23-ից կկարդանք, Ուկաս 23, բայց դրանք բարձր ձայնով պահանջում էին ու ստիպում, որ խաչվի, նրանց և գլխավոր քահանաների ձայները գերիշխեցին, և Պիլատոսը վճիր արձակեց, որ նրանց պահանջը կատարվի, և նրանց համար ազատ արձակեց խռովության ու մարդասպանության համար բանդարկվածին ու պահանջում էին, իսկ Հիսուսին հանձնեց նրանց կամքին։ Եվ երբ նրան տանում էին Սիմոն Կյուրանացի անունով մեկին, բռնեցին, որ հանդից էր գալիս, և խաչը դրեցին նրա վրա, որ տանի Հիսուսի ետևից, և շատ ժողովուրդ էր գնում նրա ետևից, գնում էին նաև կանայք, որոնք ողբու լաց էին անում նրա վրա, Հիսուսը շրջեց ու ասեց նրանց, Երուսաղեմի աղջիկներ, մի լացեք ինձ վրա, այլ լացեք ձեր և ձեր որդիների վրա, քանի որ ահա օրեր են գալի, որ ասելու են երանի ամուլներին և այն արգանդերի, որ չծնեցին, և այն կրծքերին, որ չսնեցին, այն ժամանակը սկսեն լերներին ասել, ընկետ մեզ վրա,
եւ բլուրներին ծածկեք մեզ, որտեւ եթե կանաչ փայտին այսպես են անում, հապա չորին ինչ պիտի անե։ Նրա հետ միասին նաեւ երկու չարագործների էին տանում մերցնելու, եւ երբ ասավ Գագաթ կոչված վայրը, Գագաթը սիրելիներ, ինչ էլ ասում են Աթամի, այն վայրն է, որ Աթամը խաչվել է, Աթամական Հիսուսի արյունը թափավ Աթամի գանգի վրա, նկատել եք սիրելիներ, որ խաչելության, պատած խաչելության նկարների տակ մի գանգ կգա, դա Աթամի գանգն է։ Ուրեմն, եւ երբ ասան Գագաթ կոչված վայրը, այնտեղ խաչեցին նրան, եւ չարագործների մեկը նրա աչքով, մյուսը ձախքով, ապա Հիսուսն ասաց առաջինը, սիրելի, հայր, ներիր դրանց, քանի որ չգիտեն, թե ինչ են անում, եւ վիճակցելով նրա հանդերձները բաժանեցին իրենց մեջ։ Այո, առաջինը, իհարկե խաչը նկատեն, թե հորիզոնական տեսակետից Հիսուսը, այսինքն այն խոսքերը, որտեւ երեք ժամը մութ ժամանակ էր, երեք ժամը լույս էր, երեք խոսքերը լույս ժամանակ ասեց, որտեւ իններորդ ժամին, ժամը իննին խաչեցին, որ լինում է հրյաների երրորդ ժամը, որտեւ հրյաների առաջի ժամը, ժամը վեցը, առավոտյան ժամը վեցը, եւ ժամը իննին մեր այսօրվա, ուրեմն ժամացուցով իննին խաչեցին, եւ աս երկուսին մտնեց, որ Հիսուս ասավ իլի, իլի, լամա սաբաքթան։ Իհարկե երեք խոսքերը դեռ լույս ժամանակ է ասում, մեկն է այս առաջինը, սիրելիներ, հայր, ներիր դրանց, քանի որ չգիտեն, թե ինչ են անում։ Հիսուսը ում համար էր աղոթում, աղոթում էր հենց Պիլատոսի համար, Պիլատոսը, որ գիշերը իր կինը մարդ էր ուղարկել, ասել էր այս մարդի հետ գործ չունենաս, արդար է, բայց նա վախենում էր, կայսրից վախենում էր և խաչել տվա։ Կայափայի համար, Կայափան ով էր, քահանայապետն էր, նա էլ գիտեր, և ժողովրդի համար, հենց այս ժողովուրդը, որ այստեղ վիճակցելով նրա հանդերձը բաժանեցին իրենց մեջ, զինվորները խաչեցին և վիճակ էին իրեն զգեսների համար։ Շատ ժողովուրդը, սիրելիներ, այսօրվա այս զինվորների նման է, վիճակ են գցում, ասում են ինչ է քրիստոնությունը, ասում թող եք, քրիստոնյաները հայտնի ինչ են ասում, անտարբեր են, աշխարհը անտարբեր է այսօրվա իրենց փրկության մասին, բայց Հիսուսը աղոթում է, հայր, ներիր սրան, չգիտեն ինչ են անում։ Եվ Հիսուսը մեզ օրինակ թողեց, որ մենք էլ ներենք, ոմանք ասում են, ես չեմ կարող ներեմ, Տեր հայր, չեմ կարող, այսինչ մարդը ինձ այս վատությունն է արել։ Հիշում եմ 5-6 տարի առաջ դպրոցում, Թեհրանում ես դասավանդում էի, հիմա հանգստի եմ կոչվել, երկու տղա կռվել էին, նոր տարվա օրերն էր եկել, ասամ տղա, տղեր պետք է իրար սիրեք, ներեք, ասա չէ, ես չեմ կարող ներեմ, ասամ եթե չներեք,
նոմերներից է կպակսացնեն։ Ասամ, այո, թվանիշը կպակսացնեն։ Ասամ, Տեր հայր, հիմա որ այդպեսի ես կներեմ, բայց չեմ մոռանալ։ Ասամ, տղայրը, մի մոռացիր, տանջվողը դու ես, ես քեզի մի վատություն եմ արել, դու եթե չմոռանաս, երբ որ հիշես, ինչ ես անելու, տանջվում ես, ես ու չեմ էլ հիշում, հանգիստ եմ, ուրեմն լավ է սիրելներ, որ մենք մոռանանք, ներենք և մոռանանք։ Հիսուսը իր աշակերտներին այդպես տաս տվավ, արդյոք կարող ենք գործադրենք այո սիրելներ, առաջի քրիստոնյան, որ նահատակվեց, ով էր Ստեփանոս նախավարը, բայց նրան էլ երբ որ քարկոծում էին, նույն խոսքն ասա, թողեք բացենք միասին, գործ առաքելոց 7-րդ գլուխ, գործ առաքելոց 7-րդ գլուխի վերջը, արդեն ազգեստները, իրենց ազգեստները կատաղի ժողովուրդը թողել էին Սաղուղի մոտ, որ ապագա Պողոսը դարձա, այո, եմ քարկոծում էին, տեսեք ինչ է ասում այսպես, եմ նրանք այս ամները լսելով ու քաղաքից դուրս անելով քարկոծեցին նրան և վկաներն իրենց հանդերձները պահ էին տալիս մի երիտասարդների ոտի մոտ, ում անունը Սողոս է, որ ինձ են Պողոս է։ Եվ քարկոծում էին Ստեփանոսին, որը աստծուն էր կանչում է ասում, Տեր Հիսուս, Տեր Հիսուս, ընդունիր իմ հոգին։ Եվ նա ծնգի գալով բարձրաձայն աղաղակեց, Տեր, այս մեղքը մի համարիր նրանց։ Եվ այս ասելով ննջեց, Սողոսն էլ համաձայն էր նրա սպանությանը։ Մի պատմաբան գա անունը Սենեկա, Սենեկան, որ իրեն գրքում գրում է, որ ուրիշներին, որ խաչում էին, էլ անիծում էին, ծննդյան օրը իրենցը, էլ մարդկանց, մեծ, փոքր, խաչողներին մանավան, անիծում էին, ինչ որ բերանները դուրս էր գալիս ասում էին, բայց Հիսուսի բերանից բոլորովին այդպեսի խոսքեր դուրս չեկա։ Չեմ ասում Հիսուսը ժպտալով գնաց, ժպտալով թողեց մեղքը պեցին ձեր, ճիշտ է, ցավ էր քաշում, բայց առաջի խոսքը որ ասեց, հայր, ներիր սրանց, չեն իմանում ինչ են անում։ Սա է սիրելիներ քրիստոնեությունը։ Ուրեմն երկրորդ խոսքը, շարունակենք ես նույն գլխի մեջ, զինվորներն էլ ծաղրում էին նրան ու մտանալով քացախ մատուցում։ Քացախ էին մատուցում, այո, քացախ էին տալիս, որ ինքը ցավ չզգա, քացախի մեջ մոր էին խառնում, դառը մամուր, որտեղ խաչելությունը շատ ահռելի էր, գիտեք ամենասոսկալի մահը խաչելությունն էր, այն ժամանակ իհարկե սիրելն էր, ոչ ու նա սովորական գողի չէին խաչում, սովորական գողի զնեին խաչային, պետք Երուսաղեմի կեսը խաչային, նրանք ասում էր, եթե այս գործեր ուզենան դնեն գողերի ձերքը կտրեն, Պարսկաստանի կեսը պետք է մեծ ձերքի էր է։ Ունեմ են
սովորական հողերին չէին խաչում, նրանց էին խաչում, որոնք պետության հակառակ գործում էին, օրինակ այս երկու ավազակները, որ մենք կարդանք ուղիղ, կարդանք, ասում են զինվոր, և ասում էին, եթե դու ես, իսկ մյուսը, եթե դու ես Քրիստոսը, քեզ էլ ազատիր, մեզ էլ, իսկ մյուսը պատասխանելով, հանդիմանեց նրան ասելով, դու Աստծու չես վախենում, դու որ նույն պատիժն ես կրում, մենք իրավացի ենք պատժվում, քանի որ մեր կատարած գործերի հատուցումն ենք ստանում, իսկ այս մարդը ոչ մի վատ բան չի արել, և նա ասեց Իսուսին, Տեր, հիշիր ինձ, երբ գաս քո թագավորությանը։ Իսուսն ասաց նրան, ճշմարիտ եմ ասում քեզ, այսօր ինձ հետ դրախտում կլինես։ Երկրորդ խոսքը Իսուսին է, այսօր ինձ հետ դրախտում կլինես։ Հենոր եղբայր Լևոնին են ասում, որ Եհովայի վկաները այստեղ մի ստորագետի տեղը փոխել է, որտեղ Եհովայի վկաները կարծում են, հավատում են, որ մեկը, որ մեռնում է, բոլորովին հոգին են, մեռնում են, մինչև հազարամյակին նորից սաղանում է, հոգին են, բայց մենք հավատացած ենք, մեկը, որ մեռնում է, հոգին գնում է դրախտ կամ դժոխ, հետո դադաստան, հիմա Եհովայի վկաները, ասում են, ճշմարիտ եմ ասում, քեզ այսօր, ստորագետը քեզի առաջից վերցրել են դրան այսօրի վրա, քեզ այսօր ինձ հետ դրախտում կլինես, մի օր հազար տարուց հետո ինձ հետ դրախտում կլինես, բայց Հիսուս մը ճշմարիտ եմ ասում, քեզ այսօր ինձ հետ դրախտում կլինես, այս, գիտեք, սիրելիներ, առաջի հոգին առաջի քրիստոնյան, առաջի հոգին, որ դրախտ գնաց, առաջի հոգին, որ քրիստոնյա դարձավ, մեկ ավազակ է, մեկ գող է, նա գողանում էր, այստեղ է վերջի րոպեին կարողացավ կյանքը գողանալ, այո, կյանքը գողացավ գնաց դրախտ, ասում է Հիսուս մա այսօր ինձ հետ դրախտն էր ֆիրդուս, ֆիրդուս կլինեց, ֆիրդուսը պարսկերեն բառ է, որ նշանակում է դրախտ, մի գեղեցի այգի է, և հավատացյալների հոգին այդտեղ պահվում է, բայց մեղավորները դժոխքում, այնտեղ որ Աղկատ Ղազարուսի առակի մեջ տեսնում են, ասում է, հարուս մարդն ասում է, նայում է մութ տեղից, լույս տեղը ինչ ելնում, երևում է, լույսից մութը չի երևում, հայր Աբրահամ, ու արգիր Ղազարուսին ջուր բերի համար, սվարվում է, Աբրահամ ասում է, զավակս հիշիր այն օրերը, որ դու լավ վիճակեի մեջ էր, Ղազարուս էր, երկես չեմ ասում, հարուսները դժող են էտում, աղկատները դրա, չէ, հարուսները մարդ կարող է մեկ ոգի կազմ, ինչ կան կարող ես աշխատիր, ինչ կան կարող ես հավաքիր, ինչ կան էլ կարող ես նվիրիր աղկատներին, դու բարի գործերան են սիրելիներ, ինչ կան կարող ենք հարուս լինեն, բայց Աստու արքայության համար հարուս լինեն, այո պետք է ունենանք, աշխատենք, բայց տանք, դրախտում մեր համար տեղ պատրաստենք, ապարանքներ պատրաստենք, և նոր դադաստանի օրս ճերմակ գահից հետո դատվում են, դրախտի մարդիկը գնում են վերին Երուսաղեմ,
դժոխքի մարդիկ գալիս են, ահա կարծում են թե դուրս են գալիս դժոխքից, բայց դատվում են, հետո գցվում են հավիտենական կրակի լիճից։ Ես on այդնչուն 20 այդնչուն գրող 20-րդ այդնչյան գիր 20-րդ գրող եւ ծովը տվեց իր մեջ եղած մերելները ժողկնե եւ մահը եւ դժողքը իրենց մեջ եղած մերելները տվեցին յուրականչուրն իր գործի համեմատ դատվեց, մահն ու դժողքը կրակի լիճը գցվեցին, սա է երկրորդ մահը, ով որ կենաց գրքում գրված չէր, կրակի լիճը գցվեց, սա է երկրորդ մահը, ով երկու անգամ ծնվի, մեկ անգամ կմեռնի, ով մի անգամ ծնվի, երկու անգամ կմեռնի, երկու անգամ ծնվելն է, որ մենք ուրեմն ծնվում ենք մարմնական, հետո ուրեմն վերստին ենք ծնվում, բայց էլ երկրորդ մահը չկա, մի անգամ ենք մեռնում, մարմինն է մեռնում, հետո գնում ենք վերին Երուսաղեմ, բայց ով մի անգամ է ծնվում, երկու անգամ մեկը այս մահն է, մեկն էլ երկրորդ մահ։ Ուրեմն տեսնում ենք սիրելիներ, որ առաջի քրիստոնյան մեկ հոգևորական չէ, ուսուցիչ չէ, մենք կարծում ենք օրինակ Նիկոդիմոսը պիտի լիներ, ճիշտ է, Նիկոդիմոսը շատ հավատքով մարդ էր, գիշերով եկավ Հիսուսի մոտ, գիշերով եկավ, որտեղ գիշերը շատ հանդարտ է, ուզում էր ավելի շատ լսեր, սովորեր, ուրեմն երկրորդ խոսքը այսօր ինձ հետ դրախտում կլինի, այն որ մեր ուքու հետ խոսում էինք, ասենք որ այս մարդը, որ այս խոսքն ասավ, հիշիր ինձ, իհարկե այն մեկը, սրանք երկուսն էլ Բարաբասի հետ միասին պետք է խաչվեին, ասեցինք սրանք ավագողություն էին անում, տալիսին մեկ ուսակցություն կար, որոնք աշխատում էին Հռոմի ձրից ազատվեն, Հռոմ Հուդան էր պատասները, ոմանք ասում են այս խումբի մեջ էր, նա ասավ ես Հիսուսին խաչեմ, իհարկե փողի համար էլ էր, բայց երբ որ Հիսուսը իրեն զորությունից կօգտվի և զինվորներին կոչնչացնի, և երբ որ Հիսուսը ում եք ուզում, ասան Հիսուս Նազովրեցին, ասավ ես եմ, Հովաննու ավետարան 18-րդ գլուխ ասում է, ասավ ես եմ, նա գետին ընկան, Հուդան ասում էր նայեք, ես եմ, ասավ գետին ընկան, երբ որ Պետրոսը սուրը քաշավ, ականջը կտրավ, Մարկոսի ականջը կտրավ, ասավ սուր էլ եկավ, բայց երբ սուրը արդեն հիմա հեղափոխությունից սկսի, բայց երբ տարան Հիսուսին խաչեցին, Հուդան գնաց իրեն վախեց, ասում են սիրելիներ, այս մարդը, որ զայրացավ իր ընկերի վրա, ասավ դու չես ամանչում, մենք արժանի, մենք պետք է խաչվենք, Հիսուսին ճանաչում էր, հին թարգմանություններ, հին վնագրերի մեջ, ասում են, որ ասել է Տեր հիշիր ինձ արքայությանդ մեջ, ասել է Հիսուս, Հիսուս բառնագրած, Հիսուսին ճանաչում էր, հադիս կա, հադիս այսինքն պատմություն, կամ մանկության ավետարանների մեջ գրած է, որ այս մարդի անունը Դիսմաս էր, Դիսմասը ասում են Նազարետ քաղաքից էր, Հիսուսին ճանաչում էր, փոքր տարիքին, տարիքում Հիսուսի հետ խաղացել էր, բայց նա գնաց հեղափոխական դարձավ, գնաց այդ ճանապարհին, վերջին էլ խաչվեց, բայց Հիսուսը
որ եկել էր իր առաքելություն այն էր, որ մարդկանց մեղքը վերառներ, գնաց իր ճանապարհին, հոր կամքը կատարեց, եւ Հիսուսը բոլորովին չէր զարմանում, որ ինչու են ինձի խաչում, ինչու այս արեցին, չէ, նա գիտեր ամեն ինչը, տղամարդու նման էր մոտենում խաչին, երբեք չբողոքեց, այո, կայլեց ասաղով Երուսաղեմի աղջիկն է, ձեզ համար լացի, ինձ համար մի լացի, տղամարդի նման էր գնում, աստատ կայլերով էր գնում, եվ որ խաչումին չանիցեց, ասավ հայր ներիր սրանց, չեն իմանում ինչ են անում։ Երորդը ուրեմն սիրելիներ Հովհաննեսի ավետարան 19-րդ գլուխ, սրանք դեր լույսի մեջ է, լույս է, առավ դեր չի խավարել, չի խավարել, լույս է, ուրեմն 19 գլուխ, եղբայրը ճարար, որ ասում է կնոջ Մարիամին, ասում ով կին, ահա քո զավակդ խաչի վրա, նայում է, տեսնում է, ամբոխին է տեսնում, բայց դրանց ներսը Մարիամն է, 25-ից, այո, 25-ը, 19-ը, 25-ը, Մարիամը կայները ինչ էր անում, արդյո, կայները այսպես նայում է, չէ, Մարիամն է, որ լացուկոց էր անում, մազերն էր դուրս տալիս, կատակ ման չի սիրելին էր, մոր աչքի առաջ իր զավակին խաչում են, չկարծեք այդպես հանգիստ կայինել էր, ուրեմն տեսեք Հիսուս ինչ է ասում, եվ եթե այն ժամանակ սիրելիներ, որ այդպես ման չկար, ապահովություն չկար, ապահովադրություն չկար, որ ծերերին, ռոճիկ տային, իրենց հոգային, Մարիամը մնում էր առանցի տեր ու տիրակա, Հովսեփն էր շատոնց էր մերել էր, այո, ուրեմն 25 համար, եվ քանի անդրադու գործարը, կարդացեք, կարդացեք, կարդամ, այո, իսկ Հիսուսի խաչի մոտ կանգնած էին նրա մայրը ու մորաքույրը, Կղեպասիկին Մարիամը և Մարիամ Մագդաղենացին։ Այո, երեք այդ Մարիամը։ Այո, երբ Հիսուսը տեսավ մորն ու նրա մոտ կանգնած սիրելի աշակերտին, մորն ասաց, ովքին, ահա քո որդիդ, ապա աշակերտին ասաց, ահա քո մայրը, և այդ պահից սկսած աշակերտը նրան իր մոտ վերցրեց։ Այո, շնորհակալ եմ, 25 համար, այո, 27-ն է, 27, այո, այո, ուրեմն, ահա քո, հետո նա ասաց, այո, 26-ից, երրորդ խոսքն այս էր, ովքին, ահա քո որդին, հետո նա ասեց աշակերտին, ահա քո մայրը, և այն ժամանակից այն աշակերտը նրան իր մոտը առավ, այստեղ եկեղեցին կառուցվեց, եկեղեցին մի անձ եղավ, թշնամությունն հեռացավ, Սուրբ ողջունի հրաման տվավ, արդեն եկեղեցին խաչի ոտքի տակ, ոտքին եկեղեցին կառուցվեց, ուրեմն երրորդ խոսքն է, ուրեմն ահա քո մայրը և ահա քո որդին, իսկ չորրորդը Մաթեոսի ավետարան 27 գլուխ, իլի, իլի, լամա սաբաքթանա, դարձյալ ճարենք եղբայր Լևոն, 27 գլուխ,
27:46-ից. Այո։ Թող ես կարդամ, որ ավելի 27:46 46 Եվ մոտ 9-րդ ժամին Հիսուսը բարձր ձայնով աղաղակեց ու ասեց. Էլի, էլի, լամա սաբակտանի. Այսինքն Աստվածին, Աստվածին, ինչու է ինձ լքեցիր։ Այնտեղ կանգնածներից ոմանք երբ լսեցին, ասեցին Եղիային է կանչում։ Պատասները իլի, իլի, լամա սաբակտանի, որ կան պատաս պարսիկներն ասում են, ասում են, ալի, ալի, ինձի օգնի, իրանց, արդյում են իրանց իմամին է կանչում, այո, իլի, լմա, իմ աստված, իլ, իլի, աստված, իմ աստված, պատասները կանչում, որտև արդեն այստեղից խավարը, արդեն խավարի մեջ է սկսում այդ խոսքերը, խավարը բռնում է գետինը, այս 4 հատ խոսքերը խավարի մեջ է ասում, այն 3 հատ խոսքերը լույսի մեջ ասավ, այս 4 հատ խոսքերը, մնացած 4 հատ խոսքերը խավարի մեջ։ Այս Հիսուս պատասխան ասում են, ինչու համար Հիսուս, որ ինքը Աստված է, ինչու ասում Աստված է, իմ Աստված է։ Այս Սաղմոս 22-ն է, Սաղմոս 22-ը եթե կարդանք, Խաչելության Սաղմոսն է։ Ով մեմ ասը կարդան ձեր համար։ Սաղմոս 22 Իբ Այո, Աստվածին, Աստվածին, ինչու ինձ լքեցիր, հեռու մնացիր ինձ օգնելուց, հառաչանքիս խոսքերից, այստեղ մենակություն էր զգում, դժոխքը սիրելին էր, այսինքն մենակություն, C.S. Lewis-ը հայտնի անգլիացի ուրեմն գրող է, ասում է, որ դժողքի դուրը ներսից է հողպվում։ Մեր հայրերի ուրեմն ասում է, բայց բոլորը ինձ տեսնողները ծաղրում են, բացում են շուրտներն ու օրորում գլուխները, տերոջը ինձ հուսած, որ կպրգի իրեն, դե թող պրգի նրան, եթե հավանել է նրան, այսի խաչի ներքև կահաննայապետներն էին ասում, տերոջ ուսած, Սաղմոս, ուրեմն ես Մաթեոսի ավետարան 27-րդ գլուխն էլ, եթե կարդալ, Եղբա լևով խնդրով այդ մասը ճարես 27 գրուղ, որ դեղ որ նույն խոսքեր են ասում։ Սա բանի ուրեմն 27-րդ գրուղ հետ համար ես ես կարդում եմ չէ դոտ ճարես, որ ժողովուրդը կանանները խաչի ներքևում այդ խոսքեն էին ասում։ Բայց ինձ արգանդի ծանողը դու ես, մի հեռանա ինձնից, կարետ, չորս կողմը շատ ծուլեր պատայեցին, բասանի ուժեր ծուլերն ինչ շրջապատեցին, իրենց բերանը վրա սպացի բացարին հապշտակող ու մրնչող արյուծի պես, այնքը ժողովուրդն են, որ ծածն են, խաչի ծածը, ջրի պես թափվածի ու բոլոր բսկորներս հոդերից դուրս եկան, խաչի վրա Հիսուսի
Սկապես շատ որ ուզում էին օգնեին, գալիս էին իրենց ոտքերը կտրում էին, որ չկայինի, որտեղ կայինում իրենց ոտքերի վրա, էլ նորից կարողանում էին շունչ քաշին, ոտքերը որ կտրում էին, էլ չին կարող կայինին, եւ գալիս էին արդեն խեղդվում էին. Շատ ահավոր է, իրեն շատ ահավոր է. Բժիշկներն են իմանում խաչելություն այս հետ ինչ։ Դուրս եկան, սիրտս մոմին մանվեց, հալվեց փորիս մեջ, չորացավ ուժս հողե ամանի պես, լեզուս կպավ քիմքիս, ու դու ինձ մահվան հողը դրիր, այո, ծարավությունից լեզուն կպավ քիմքին, քանի որ շները չորս կողմս պատեցին, չարերը հավա, չարերի հավաքնին շրջապատե, ծակեցին ձերքերս ու ոտքերս, այս խաչելությունն է, ծակեցին, երբ որ անցյալ եղանակով է գնում, առաջի կանուստր է, երբ որ ապառնի եղանակ է գնում, հինգիտակարան երկրորդ կանուստր է, իմ բոլոր ոսկոր, ոսկրերը կարող եմ հաշվել, նրանք նայում ու դիտում են ինձ, իմ հագուստները բաժանում են իրենց մեջ, ու պատմուճանից վրա վիճակ են գցում։ Ինչ է հիշեցնում ձեզի, խաչելություն, այո, պատմուճանի վրա վիճակ գցում։ Շորերը բաժանեցին, շորները իրենց, ուրեմն, խաչվողի շորերը բաժանում են խաչողների մեջ, իսկ պատմուճանը, որ թագավորական պատմուճան էր, և հերովդես էր տվել իրեն, հերովդես ասար, հիմա որ թագավորես, այդ շորը գցավ իրա վրա, ասար պարի մա Պիլատոսի մոտ, Պիլատոսը էր սիրելն է, շատ էր աշխատում Հիսուսին ազատել, գիտեր էս մարդ անմեղ է, ասար միթե չեք ասում, դա մենք այս գիշեր զատկի տոն է, կայսրն ասում է, մեկ հոգու պիտի ազատեմ, ես գիշեր դիմի հոգու ազատեմ, արդյոք Բարաբասին ազատեմ, թե Հիսուսին, այդ չեր սպասում, որ ժողովուրդ կասեն Բարաբասին ազատեմ, Բարաբասին շատ դժվարությամբ էին բռնել, բայց ասան Բարաբասին, Բարաբասը սիրելն է, երբ որ ազատվեց, ինձ թվում է գնաց են հերում կայնեց, նայեց ասավ, ահ, այդ իմ խաչն է, ես պետք է այդ խաչի վրա լինեի, մենք ենք սիրելն է, Բարաբասները մենք են, մեր խաչն է, Հիսուս կոչվում է փոխանորդ, մեր փոխարեն, խաչը արցրացավ, որ ես ու դու դժողքում չտանջվեինք, նա խաչի վրա ծարավեց, որ ես ու դու դժողքում չծարավեինք, շատերը ասում են, այո Հիսուսը մեծ մարգարեր, մեծ ուսուցիչ էր, մեծ մարդ էր, բայց դրանց ոչ մեկը չէ, Հիսուսը մարդացած աստված էր, նա չէր եկել ապրելու համար, եկել էր մեռնելու համար, և դրա համար է, որ երբ որ սիրելին է, թրկությունից է խոսկալիս, ոչ թե Հիսուսի ծնունդից է խոսկալիս, ոչ թե իրեն քարոզներից, ոչ թե հրաշքներից, այլ արյունից, նրա արյունը մեզ մաքրում է մեր բոլոր մեղքերից, կամ առեք խմեք այս իմ արյունը, որ թափվում է ձեր համար, ձեր մեղքերի համար, փրկվածները հայտնության գրքում ասում են, որ արժանի ես առնես գիրքը, որտեղ դու մորթվեցիր, ով հավիտենական գար, դու մորթվեցիր, քո արյունովդ բոլոր մարդկանցը փրկեցիր, բոլոր ազգերից փրկեցիր, ուրեմն եթե ամենը կարդաք սիրելներ, հիանալի ձևով խաչեր է բացատրում, Սաղմոս 22-ը կարդում է, այո, ճարակ այդ մասը, բարձր ասեք, խնդրեմ, այնտեղ կանգնածներից ոմանք, երբ լսեցին, ասացին, Եղիային է կանչում, նրանցից մեկն իսկույն առաջ վազեց, խացախով ներծծված սպունգը վերցրեց, և եղեգին անցկասնելով տվեց նրան, որ խմի,
իսկ ուրիշները ասում էին, թող տեսնենք, թե եղյան գալիս է նրան փրկելու։ Հիսուսը դարձյալ բարձր ձայնով աղաղակեց և հոգին ավանդեց։ Ահա, չէ, ուրեմն, ընդեղ որ ասում է, ժողովուրդը ասացին, որ քահանաներն ասում էին, իրան հույսը Աստծո վրա դրա, թող գա իրան փրկի։ Այդ մասն էին ուզում։ Ասացիք Մատթեոսը։ Մատթեոսի մոտ չի։ Կարող է նա այո։ Այո, կարող է Ղուկասի կամ Մարկոսի մեջ լինի։ Մարկոսի մեջ կամ Ղուկասի մեջ։ Ուրեմն, այո, տեսքը ճարեք եղբայրներ, որ ասում են իր հույսը Աստծո վրա դրավ, թող իրեն փրկի, եթե Աստծո որդին է, թող իրեն, որտեղ նրանք մտածում էին, որ չլինի, որ այս ժողովուրդ հավատան նրան, դրա համար իրեն խոսքը աշխատում էին թեքեն։ Ուրեմն, հինգերորդ խոսքը, 19-րդ դարձյալ Հովաննու ավետարան, 15-րդ, 19-րդ գլուխ։ Հովաննու ավետարան, 19-րդ գլուխ։ Սրանից հետո Հիսուսը իմանալով 28 համար, 19-28-ը, սրանից հետո Հիսուսը իմանալով, որ ամեն բան արդեն լրացած է, որպեսզի բերվածը կատարվի, ասա ծարավ է, այս քանիրորդ խոսքն է, 5-րդ, ծարավ է, այո, նա ծարավ է, ոչ թե սովորական, ճիշտ է ջրի համար ծարավ, բայց նա ամենակարևոր ծարավ էր Աստծո հոգու համար, որ Աստված իրեն թողել էր, հեռացել էր, այսինքն երես էր թաք, այլ ճարավ։ Մարկոսի մեջ, այլ, պարտա այլ։ Մեկն առաջ վազելով սպունգը Քացախի մեջ թաթախեց և եղեգին անցկացնելով տվեց Հիսուսին, որ խմի և ասում էր, թողեք տեսնեն եղյան կգա նրան խաչից իջեցնելու։ Հիսուսը բարձր ձայնով աղաղակեց և հոգին ավանդեց, Մարկոսի մեջ էր ես։ Այո, ուրեմն ծարավ է և Քացախով լի մի աման կար և նրանք սպունգը Քացախով լցրին և զուպայի վրա դրած նրա բերանին մոտեցրին և երբ Հիսուսը Քացախն առավ ասաց, կատարվեց և նա գլուխը խոնարեցրեց ու հոգին ավանդեց։ Այո, 6-րդը կատարվեց, Աստծո փրկության ծրագիրը կատարվեց, բոլոր մարդկությունը մեղավոր է, բայց մեկ արդար մեկը պետք է գա և մարդկության տեղը խաչվի, այդ ծրագիրը կատարվեց։ Հովաննու հայտնության գրքում էլ 21-րդ գլխում այնտեղ էլ ասում է, Հովաննեսն ասում է, կատարվեց, նա նաև ինձ ասաց, կատարվեց, ես եմ ալֆան և օմեգան, սկիզբը և վերջը, ես ծարավին ձրի եմ տանում կենատ ջրի աղբյուրից, Հովաննու ավետարան 21-րդ գլուխ, այո, ուրեմն Աստծո ծրագիրն է այն էր, որ մեկ ժողովուրդ ունենա, եկեղեցին ունենա, կատարվեց, հայտնության գրքի մեջ էլ վերին Երուսաղեմ, որ ուրեմն ժողովուրդը գնացին վերին Երուսաղեմ, կատարվեց։
Եվ վերջի խոսքը ինչ էր սիրելիներ, վերջի խոսքը Այդ իմ հոգին անձնում եմ քեզ։ Ուրեմն դա էլ Մաթեոսի ավետարան կամ բոլոր համատեսական ավետարաններում գրած է։ Բայց Մաթեոսի ավետարանը այդ խոսքը հատուկ շեշտում է։ Դա էլ Սաղմոսներից է վերցրած։ Սաղմոս 3-րդ թումը ասում է իմ հոգին տալիս եմ քեզ, որ հանգիստ քնեմ։ Ուրեմն Մաթեոսի ավետարան 27 գլուխ Ուկասի մեջ է դերում։ Այո, ինչ ասում։ Ուկաս 23:46-ի մեջ։ Այր քո ձեռքն եմ ավանդում իմ հոգին։ Այո, այդտեղ էլ կա, այստեղ էլ կա։ Մաթեոսի ավետարան ուղղեմն, այր քո ձեռքն եմ ավանդում իմ հոգին, եւ իր գլուխ ավանդ ցածեքսում եւ մահանում է։ Ուրեմն Աստված օրհնի ձեզի կարողանաք ավելի եւ ավելի շատ այս խոսքերի միտքը իմանալով եւ մեր հավիտենական կյանքը ժառանգել։ Շնորհակալություն բոլորիցս։